Սակայն դեռևս տասնյակ հազար տարիներ դրանից առաջ հայոց լեռներում ստեղծվել էր մի յուրահատուկ նախապատմական քաղաքակրթություն իր աննախադեպ մշակույթով, որից հասել են մեզ հիասքանչ շայրապատկերներն ու քանդակները. Հայաստանի քարերը հանդիսանում են մեր երկրի երրորդ հրաշքը։ Ուստի մարդկության ամենահին, առաջին ու զարմանալիորեն խորիմաստ պատկերացումները կյանքի ու մահվան, բնության ու տիեզերքի մասին ստացել են այսպիսի ապշեցուցիչ մարմնավորում. Մարդ որսորդ ու մարդ հողագործ, մարդ զինվոր ու մարդ բանաստեղծ, փիլիսոփա, երաժիշտ, սիրեկան, այսպիսին են մեր հեռավոր նախնիները, որոնց մեջ կային անհայտ նկարիչներ, որ ստեղծեցին մեզ համար քարե այս պատմությունը։ Դժվար է հավատալ, բայց նրանք կարծես թե գիտեին արդեն մոլորակի գնդաձևության մասին, ինչպես նաև երկրի ձգողության օրենքը։ Այստեղ Քարաունջի հազարամյա քարե աստղադիտարանում նրանք դարերով ավակում էին անգնահատելի այս գիտելիքները ողջ մարդկության համար։ Ֆրանսիացի աստղագետ Ֆլամարիոնն, ինչպես և անգլիացի Օլկոտը, դեռևս 19-րդ դարում եզրակացրել էին, որ աստղային երկնքի առաջին քարտեզներն ու համաստեղությունների պատկերները ստեղծվել էին հենց հայկական լեռնաշխարում, որը ժամանակակից լեզվաբաններ Իվանովն ու Գամքրելիձեն, ինչպես նաև բրիտանացի պատմաբան Դևիդ Մարշալ Լենգը, համարում են հնդեվրոպական լեզուների ու քաղաքակրթության օրյան։ Մեր մայրենի լեզվի մեջ առ այսօր պահպանվել են մարդկության հնագույն պատկերացումները բնության ու տիեզերքի մասին։ Այսպես օրինակ, սովորական հնչող մայրամուտ բառը արտացոլում է մեր հեռավոր նախնիների հիացմունքը ամենօրյա հրաշքի հանդեպ, արեգակի մուտքը, իր տիեզերական մոր աստվածածին արգանդը, վաղվա վերածննդի հույսով ու հավատով։ Ինչպես լեզվի մեջ, հնագույն պաշտամունքների հետքերը մնացել են նաև քարերի վրա։ Այս ժայռապատկերներում մենք տեսնում ենք արևի, որոտի ու կայծակի հին աստվածներին։ Իսկ այս քարե նկարը պատկերում է մարդուն աշխարհի ու տիեզերքի կենտրոնում, արեգակի սպիտակ անիվի, լուսնի մութ շրջանակի ու երկնային օծաձև կայծակների արանքում։ Իսկ կողքին կանգնած էակի ուղությամբ սլանում են երկրային օձերը, որոնք կայծակների նմանության պատճառով միգուցե տիեզերական ուժի մարմնավորում էին թվում մեր նախնիներին։ Արդյոք այս պատճառով չեն, որ հին Հայաստանում գլխավոր պաշտամունք էին դարձել առասպելական վիշապ օձերի քարե արձանները, որ խոյանում էին վեր, արական ուժի ու դեղնավորության խորհրդանշի տեսքով։ Այս պաշտամունքը վերացրեց Հայաստանում մայրիշխանության ավելի հին կրոնապաշտությունը, որի հետքերը պահպանվել են այժմ միայն երկրի հեռավոր անկյուններում, արգանդը խորհրդանշող քարերի տեսքով։ Կանայք այսօր էլ այս հետանոսական կուրքերին հանձնում են սիրո ու երջանկության իրենց իղձերն ու հույսերը։